Ողջույն է Արտյենի եւ Art Music Radio-ի եթերում առաջիկա օպերներին կներկայացնեմ ներ ամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերի ընտրանին։ Ես Լիլիթ Ասլանյանը։ Սկսեմ եղանակային պատկերից։ Այս երկու շաբթի ջրհեղեղներ են գրանցվել հյուսիսային եւ հարավային Կալիֆոռնիայի առանձին շրջաններում։ Հորդառատ անձրևի հետևանքով Սան Դիեգոյում հեղեղվել են բազմաթիվ տներ, երթևեկության ժամանակ էլ շրջվել են ավտոմեքենաներ։ Քաղաքի հրշեջ վարչությունը հայտնել է, որ առնվազն 24 մարդու հաջողվել է փրկել Սան Դիեգոյի եւ Տիխուանայի գետերից։ Սան Ֆրանցիսկոից դեպի հյուսիս գտնվող Գերնևիլ քաղաքում նույնպես ջրհեղեղ է գրանցվել։ Տեղի դպրոցական շրջանը չեղյալ է հայտարարել օրվա դասերը։ Los Angeles County արտակարգ իրավիճակների կառավարման գրասենյակը հայտարարել էր հնարավոր տարհանման նախազգուշացման մասին Topanga Canyon-ի հատվածում։ Իսկ այս պահին իրավիճակը կայուն է, մինչև այս շաբաթվա վերջ Los Angeles County-ի հատվածում կհաջորդի արևոտ եղանակը, իսկ Կալիֆոռնիայի հյուսիսային հատվածում, Սակրամենտոյում եւ Սան Ֆրանցիսկոյում դեռ կդիտվեն անձրևներ, կանխատեսում են օդերևութաբանները։ Մյուս լուրերը 5 միլիարդ դոլարի ուսանողական վարկի պարտքի ներում նախագահ Բայդենի վարչակազմն է հավանություն տվել այս ծրագրին, որով մոտ 74,000 ուսանողական վարկ, այսինքն 74,000 վարկառու ուսանողի պարտքը կներվի, ասվում է Սպիտակ տան հայտարարության մեջ։ Նախագահ Բայդենը հայտարարել է, որ վարկառուներից շատերը արդեն պետական հատվացի աշխատողներ են, այդ թվում ուսուցիչներ, հրշեջ եւ սոցիալական ծառայությունների ոլորտների աշխատողներ, որոնց պարտքը կներվի նրանց 10 տարվա պետական ծառայությունից հետո։ Անցած դեկտեմբերին Բայդենը հաստատեց եւս 4 միլիարդ 800 միլիոն դոլարի ուսանողական պարտքի չեղարկման մասին ավելի քան 80,000 վարկառուի համար։ Հանրապետական թևը քննադատել է Բայդենի ուսանողական պարտքերի ներման շռայլությունը, նշելով, որ ի վերջո հարկատուններն են վճարելու նախագահի վարած քաղաքականության հետևանքով կուտակված 34 տրիլիոն դոլարի պետական պարտքը։ Իդեպ ԱՄՆ-ում հարկային սեզոնի մեկնարկին մնացել են հաշված օրեր, հարկատուները կարող են ներկայացնել հաշվետվությունները, հարկային հաշվետվությունները, սկսած հունվարի 29-ից, այսինքն երկու շաբթի օրվանից, մինչև ապրիլի 15-ը։ IRS-ը ակնկալում է, որ այս անգամ կստանա գրեթե 130 միլիոն անհատական հարկային հայտարարագրեր, այսինքն individual կամ personal taxes։ Հարկատուների մեծ մասը հետ կստանա refund-ը 21 օրվա ընթացքում, գումարները կփոխանցվեն հարկատուների բանկային հաշիվներին, ուշադիր եղեք եւ թարմացրեք տվյալները։ Հարկատուները կարող են օգտվել հարկերը հայտարարագրելու IRS-ի անվճար ծառայությունից, նաեւ այցելելով IRS-ի կայքը հենց։ Լավ լուր Կալիֆոռնիայում առաջին անգամ տուն գնել ցանկացողների համար Dream for All ծրագիրը վերսկսվելու է։ Սա նշանակում է, որ տուն գնելու համար հիպոթեքի 20% կանխավճարը կտրամադրի պետությունը Dream for All կոչվող ծրագրի շրջանակում։ Ծրագիրը նպատակ ունի թեթևացնել ցածր եւ միջին եկամուտ ունեցող առաջին անգամ տուն գնել ցանկացողների բեռը։ Իհարկե ծրագրից օգտվելու համար կան բազմաթիվ պայմաններ, այդ թվում պետությունը հետ կպահանջի իր տրամադրած 20%-ը, երբ տան սեփականատերը վաճառի այդ գույքը, ընդ որում հենց այդ պահին վաճառքի գնի 20%-ը։ Ծրագիրը ունի նաև այլ նրբություններ, այս պահին հստակ է, որ պետությունը կանխատեսում է եւ արդեն նախատեսում է տրամադրել 250 միլիոն դոլարի աջակցություն 1700-ից 2000 վարկառուի։ Գնվող տան արժեքը պետք է կազմի առավելագույնը 800,000 դոլար, այնպես որ եթե հետաքրքրված եք, շտապեք գտնել բանիմաց loan officer-ների, այսինքն հիպոթեքային վարկերի ոլորտի մասնագետների, որոնք կստուգեն, արդյոք ձեր եկամուտի մակարդակը համապատասխանում է ծրագրի պահանջներին, թե ոչ, մի գայթակղվեք, անպայման հանդիպեք loan officer-ների եւ իմացեք մանրամասները։ Dream for All ծրագիրը այս անգամ այս փուլը կմեկնարկի ապրիլին։ Եվ մատչելի ինտերնետի ծրագիր Affordable Connectivity Program-ը հայտարարել է գրանցման վերջնաժամկետի մասին։ Եթե համարվում եք ցածր եկամուտ ունեցող ընտանիք եւ ցանկանում եք ստանալ ամիսը մինչեւ 30 դոլարի զեղչ ինտերնետ կապի համար, պետք է դիմեք մինչեւ փետրվարի 8-ը, այցելեք affordableconnectivity.gov կայքը։ Հարցերի համար էլ կարող եք զանգահարել 866-425-2870 հեռախոսահամարով։ Կարող եք դիմել այն ընտանիքները, որոնք մասնակցում են պետական աջակցության ծրագրերին, այդ թվում SNAP ծրագրին եւ Medical-ին։ Այնպես որ շտապեք, քանի որ մնացել են հաշված
օրեր։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, որ հետևում էիք, ձեզ հետ էր Լիլիթ Ասլանյանը, կհանդիպենք ուրբաթ օրը ARTN-ի և R Music Radio-ի եթերներում։ Տեսություն։